Կենսունակ ճանապարհը, որ Արցախն ու Հայաստանը կապող ռազմավարական հանգույց է, վտանգված է 44-օրյա պատերազմից հետո։ Քաշաթաղի հայկականության փաստերը պատմական հիմքեր ունեն և խոսուն վկայություններ են, ասում է հայկական քաշաթաղ ցուցահանդեսի հեղինակ Զորի Կրքոյանը։ Ցուցահանդեսը կոչվում է հայկական քաշաթաղ, նպատակը պարզ է, այս մենք այդ 2020 թվական պատերազմից հետո ամբողջ քաշաթաղը նորից անցավ Թշնամու տիրապետության տակ, և որպեսզի մենք մշտապես հիշենք մեր ժողովրդին, տեղեկացնենք, որ քաշաթաղը այդ ոչ թե Ադրբեջանն էր, ոչ թե Լաչինն էր, այլ քաշաթաղը դա պատմական Հայաստանն էր, մեծ այգիսյունիք և Արցախ նահանգներն էին, տարբեր գավառներ, և այդ գավառներում մինչև այսօր պահպանվել են մեծ քանակությամբ հայկական պատմամշակութային հուշարձաններ, վանքեր, եկեղեցիներ, մատուռներ, կամուրջներ, այստեղ խաչքարեր, տապանաքարեր, գերեզմանատներ, ջրաղացներ և էլ ինչ-որ, նույնիսկ նախաքրիստոնական շրջանի դամբարաներ կան, կա այնտեղ նաև վիշապաքար ժայռապատկերներ, որը տարածքի քարտեզն էր ներկայացնում ըստ նագետների։ Նպատակը դա էր, որ մեր ժողովրդը իմանա այս լուսանկարների գոնե տեղեկություն ունենա մեր պատմական հայրենիքի մասին։ Իհարկե այս լուսանկարները տարիների աշխատանք է, 24-25 տարիների ընթացքում ես շրջելով մեր տարածքում լուսանկարել եմ, նրանց մասին ինֆորմացիա եմ տվել, և այսօր լինելով այս վիճակում ստիպված կազմակերպեցինք այս ցուցահանդեսը։ Ցուցահանդեսը կազմակերպեց անցած տարի, նվիրված էր Բերձոր ազատագրման օրվան, Թումանյան թանգարանի հետ կազմակերպեցինք, իսկապես շատ մեծ գործ արեց թանգարանը, տնօրենություններ Անի Եղիազարյանի գլխավորությամբ, ես ամբողջ իրենք են կազմակերպել, և լուսանկարների տպագրություն, և ամբողջը ոչ մի բան ինչ-որ մեծ վրա չեն թողել։ Անցած տարի ցուցահանդեսը եղավ շրջիկ, ցուցադրվեց Գեղարքունիքի մարզի Մարտունի քաղաքի պատկերասրահում և Արագածուտնի մարզում, ներքին բազմապերտ գյուղում, և սա 4-րդ ցուցադրությունն է արդեն ԹԵԿԵԱՆ կենտրոնում։ Քաշաթաղի շրջանի ազատագրումից ի վեր Բերձորում 90-ականներից բնակվող Վարդուշ Մովսիսյանը քաշաթաղի հայկականության ականատեսներից է։ Ցուցահանդեսը եւս մեկ անգամ գալիս է ապացուցելու, որ քաշաթաղի շրջանը ինչքան էլ որ հորդորվում է ադրբեջանական տարածք մեր ճշտամիների կողմից, եւ նույնն է այս պատմական հուշարձանները ապացուցում են, որ դարեր շարունակ քաշաթաղի շրջանը եղել է, և այսօր էլ այս ցուցանմուշների ցուցադրությունը նաև նորից փաստում է, որ հայկական տարածք է, որը պարզապես բռնազավթված է Ադրբեջանի կողմից։ Ըստ էության այս ցուցանմուշների մեջ կան այնպիսի խոսուն փաստեր, և քրիստոնեության դարաշրջանի, և նույնիսկ ուրարտական դարաշրջանի պատմական արժեք ներկայացնող հուշարձաններ, որոնք ցանկալի կլինի, որ բոլոր դիվանագիտական ազգանները, բոլոր երկրների ներկայացուցիչները այցելեն, և ես մեկ անգամ համոզվելու համար, որ քաշաթաղի շրջանը ըստ էության ոչ թե հայկական ուժերի կողմից գրաված է, ինչպես սովորաբար սիրում են կրկնել, այլ ուղղակի ազատագրված է։ Ես ինքս այս ցուցանմուշների մեծ մասին անձամբ եմ տեսել, և քաշաթաղի շրջանի տարածքում հակառակը փաստող, Ադրբեջանի ներկայությունը առհասարակ փաստող որևէ ապացույց, պատմական ապացույց չկա, և դա է հենց պատճառը, ինձ թվում է, որ ադրբեջանցիները առաջինը հենց փորձում են պատմական հուշարձանները ոչնչացնել, որովհետև դրան հակառակը որպես այդպիսին չունեն, և դրա համար փորձում են հայերի հետքը ոչնչացնել, բայց կարելի է նաև այսպես հարց առաջադրել, իսկ ուր են ադրբեջանական պատմական հուշարձանները, որոնք որ այդպես էլ գոյություն չունեն քաշաթաղի շրջանի տարածքում։ Քաշաթաղի շրջանային թերթի խմբագիրը Արցախը հետազոտել սկսել է ոգևորվելով պատմաբան հուշարձանագետ Սամվել Կարապետյանի աշխատանքներով։ Ցուցահանդեսում ներկայացված են նաև Սամվել Կարապետյանի որոշ աշխատանքներ։ Այստեղ իմ լուսանկարներում միայն քաշաթաղն է, բայց այստեղ կա նաև Սամվել Կարապետյանի ցուցադրությունը, 5 պլակատ Սամվել Կարապետյանը, երջանկայի շատ ադ մեր, ես չեմ վախենում ասեմ, որ ամենալավ, ամենամեծ հուշարձանագետը, որ մի ամբողջ հանրագիտարանի գործեր կատարել մենակ ամ իր միջոցներով, և անել ասեմ, որ ես, որ սկսեցի զբաղվել քաշաթաղի պատմական հուշարձանների լուսաբանմամբ և
Սամվել Կարապետյանի գիրքը ընթերցելով, նրա աշխատանք տեսնելով, հետևեցի Սամվել Կարապետյանին և իսկապես շատ մեծ գործեր արել, և արդեն Սամվել Կարապետյանի ցուցանմուշներում հիմնականում Հուսային Արցախի կամուրջներն են, և կա նաև Հարավային թևի, նաև Խութաբերինի կամուրջը, իսկ նաև կան այստեղ ցուցադրություն Կերենի Նավարից, որը իհարկե Քաշաթաղի շրջանում էր, արտագնոնու 10 տարիների ընթացքում այդ Կերենի Նավարում մոտ 100 դամբարան էր պեղել, և այդ պեղումներից հայտնաբերված իրերն են, դրանց լուսանկարներն են։ Զորի Կրքոյանը միջազգային կառույցներից ոչ մի այցելություն ունեցավ, չտեսավ Հայաստանում գործունեություն ծավալող միջազգային կառույցներից հետաքրքրություն, ուստի և չի զարմանում, որ միջազգային հանրության աչքի առաջ Քաշաթաղում և օկուպացված Արցախում իրականացվում է մշակութային ցեղասպանություն։ Միջազգային կառույցներից այդպես չեն եկել, բայց ասեմ, ես մոտ 10 տարի առաջ մի ալբոմ հրատարակեցի նույնիսկ հուշարձանների մասին, եռալեզու, հայերեն, անգլերեն, ռուսերեն, և այդ ալբոմը ես տվել եմ նաև Մինսկի համանախագահներին այդ ժամանակ, երբ իրենք եկել են Քաշաթաղ մոնիտորինգի, բոլորին 3 պետությունների ներկայացուցիչներին տվել եմ այդ պլակատը, իրենք ուսումնասիրել են։ Ես մի իհարկե ոչ միայն Քաշաթաղի շրջանում եմ այդ աշխատանքները կատարել, նաև Քարվաճառում, Հադրութում, Շուշիում, ազում հուշարձաններ եմ նկարել, մոտ 30 եկեղեցի կա Քաշաթաղի միայն շրջանում, ամրոցներ ենք շատ ուսումնասիրել, որոնց մասին այստեղ համարատը տեղեկություն չկա, ընդամեն մի խոժորաբերն ենք ցուցադրել, բայց Քաշաթաղի շրջանում վերջին տարիների մի 5-6 տարիների ընթացքում մենք հայտնաբերեցինք մոտ 30 ամրոց, հայ նախաքրիստոնական շրջանի, քրիստոնական, միջնադարյան ամրոցներ, և այս տարածքում հատկապես շատ են մեր հանգստարանները, գերեզմանոցները, որոնք անտառներում են, սորերի մեջ են, և ասեմ, որ այդ հանգստարանները հատկապես գտնում էին մեր այդ տարածքի բնակավայրերի երեխաները, որ շրջում են տարածքում, որսորդները, այն փայտահատները հանկարծ տեսնում էին, եթե տեղեկություն էին տալիս, որ տվյալ տեղը կա, օրինակ, գերեզմանոց, կա խաչքար, կա տապանաքար, և գնում ուսումնասիրում ենք, իսկապես շատ մեծ է նաև այդ երեխաների գործը, ցավում են, որ այդ երեխաներից մոտ 5 հոգի այսօր չկան, զոհվեցին այս 44-օրյա պատերազմում, երեխային հետ արդեն զինվոր էին և զոհվել են, ինձ համար շատ մեծ ցավ է, երբ ես բացում եմ այդ իմ արխիվը, եթե տեսնում եմ այդ երեխաները, որ ինձ օգնում էին, այսօր չկան, ամեն դեպքում փառք իրենց, և մի հավատ կա էլի, որ նորից այդ տղաները, հոգիները մեզ ստիպում են, որ մենք նորից հետ գնանք, մենք մեր երկերը ազատագրենք։ Հայկական հետքը հնարավոր չէ ճնջել, ասեմ, ինչքան էլ ճնջեն, են անտառներում են, ծորերում են, պիսի տեղեր կան այդ խաչքարերը, խաչերը, օրինակ Հոչանցի ձորում ժայռ կար, ժայռի վրա էլի մեր երեխաներից կար Խոջայան Գևորգ, տարավին ցույց տվեց, որ ժայռի վրա խաչեր քանդակած, նույնիսկ թիվն էր գրած, 1700 քանի թիվ, իհարկե բուն հայկական թվականով, ինձ թվում է սկի ոչ մեկ չէ իմանա, որ դա այդտեղ այդ բանը կա և կգնա կճնջի, կամ շատ եղեր կար, այդպես որ ժայռերի վրա ինձ մեջ նախնիները խաչեր են քանդակել, ինչ-որ հետքեր թողել են, այդ նույն ասում եմ, գերեզմանոցները այնպիսի դիրքերում են, որ ես իմ ո՞վ պետք է գնա տեղը գտնի, միամիտ են գտել տեսել, բայց արդեն վտանգը հիմնականում եկեղեցիներին և տապանաքարերին է վերաբերվում,